Կշարունակենք մեր հաղորդումը սիրելիներ ձեր նորողամտությունը պիտի խնդրենք թե ուշացումին համար եւ թե զումով չգրցանք միանալ ցեսի հերացայնային գաբով մեզի հետ է այժմ հոյտա Արցախի գետրանգոմի դեանտամ ընկեր Լեռնիկ Հովանեսյանը Պայլյուս ընկեր Լեռնիկ չեմ լսում ես ձեզ ընկեր Լեռնիկ կլսեք հիմա չեմ լսում չեք լսար Ես միայն շատ խորը ձայն ա գալիս, ես չեմ լսում ձեզ։ Հիմա գլսեք ձայնս։ Մի քիչ էլ որ բարձր լինի, լավ կլինի։ Լավ, ասպես այս անգամ պիտի սուլե մերկով չի սուլեր։ Լավ, ընկեր Լեռնիկ, այսպես քանի գապը հաստատեցինք, կարելի եղած շապով ամփոփ կերպով մեզի ներկայացնենք 2025 տարին ինչպիսի տարի մնել արցախցիներուն համար։ Արցախցիների համար տարին անորոշության տարի էր, անորոշությունների, տագնապների տարի էր, այդ թվում նաև տագնապը ավելացավ, երբ որ նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած քաղաքականության պատճառով, երբ որ մարդիկ զրկվեցին ուրեմն նպաստներից այն նպաստներից, որոնք ուղղված էին իրենց տան վարձակալության գումարները վճարելուն եւ մեծ մասը անհանգստացած դրանով նաեւ որոշակի հատված դուրս ելավ երկրեն ցավոք սրտի եւ բռնեց նորից գաղթի ճամփան սա բաներ նաեւ ասեմ որ արցախցիներու հետ կապված նաեւ այս ուրեմն թե Արցախի մշակութային ժառանգության թե ընդհանրապես արցախայցան վերադարձի իրավունքի այդ հարցը չհետապնդելու եւ ընդհանրակ ամեն ինչ անելու որպեսզի Արցախի հարցը փակվի նույնպես տագնապները խորացան այս ծիրին մեջ Շատ լավ ընկեր Լեռնիկ ուրեմն ամենան հայոց Կաթողիկոսի հրաժարականը բանջող 10 եպիսկոպոսներու շարքին Արցախի թեմի առաջնորդ ալգար այդ իմաստով ինչ ունի կսելիք մենք որպես թեմական խորհրդի ատենապետ մենք հայտարարություն տվեցինք եւ դատապարտելով Սրբազանի Արցախի թեմակալ առաջնորդի Արցախի թեմի թեմակալ առաջնորդի կեցվածքը դատապարտող հայտարարություն արեցինք եւ ասեմ որ արցախցիների մեծ մասը արդեն Վրթանես Սրբազան Աբրահամյանին չի համարում իրենց առաջնորդը ճիշտ է տնօրինումները այդ ուրեմն թեմակալ առաջնորդների ասենք փոփոխության եւ այլն այդ ամեն ինչը կատարվում է մայրաթորցի թեժմիացում եւ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ, բայց ամենայն դեպս ժողովուրդը իր կարծիքը հայտնել է տարբեր հարթակներով եւ նաեւ թեմական խորհրդի հայտարարությունը դրան էր ուղղված, որ ուրեմն մեր հորդորները որպեսզի ետ կանգնի այդ ճանապարհից ցավոք սրտի մնացին անհաղորդ եւ Սրբազան հայրը այդպիսի ճանապարհ է բռնել եւ որը ուրեմն շատ մեծ ցավ է պատճառել արցախցիներին եւ արցախցիները թե սոցիալական ցանցերով թե տարբեր ուրեմն միջոցառումներով այդ թվում նաեւ 22 հասարակական Հայաստանի Հանրապետությունում գործող 22 հասարակական գազམ་ագերբությունները արցախյան ուրեմն հայտարարություն տվեցին բաց նամակով դիմեցին ամենայն հայոց կաթողիկոսին նաեւ ուրեմն ստորագրահավաք է սկսված Facebook սոցիալական ցանցում մի խոսքով Արցախցիները արդեն իրենց բացասական կեցվածքը ցույց են տվել եւ բնականաբար մենք դատապարտում ենք այդպիսի ուրեմն քայլը Սրբազան առաջնորդի Իսկ այսօրվան մարտահրավերները ինչ են արցախցին Հայաստանի մեջ ապրող արցախցին հիմնական մարտահրավերները որոնք են Հիմնական մարտահրավերները դրանք ուրեմն նախ ասեմ որ Արցախի մշակութային ժառանգության պահպանությունն է որը հատկապես ոչ նյութական մշակութային ժառանգության մյուսը դա ուրեմն մարդկանց սոցիալական ընկերային վիճակի բավականին բարդ լինելն է եւ մարդիկ չեն կարողանում իրենց տան վարձերը տալ նույնիսկ դեպք կա երբ որ ստիպված է լինում մարդը իր մեքենայի մեջ քնի որովհետեւ վարձը չտալու պատճառով տնից դուրս են հանել մի խոսքով այսպիսի շատ խնդիրներ կան որոնք լուծման կարիք ունեն հատկապես բնակարանային ապահովության ծրագիրը մի խայտառակ ծրագիր է եւ ընդհանրապես օգտվում են ճիշտ է բայց շատ դանդաղ որովհետեւ
պայմանները այնպիսին են, որ շատերը հրաժարվում են այդ ուրեմն ծրագրին օգտվելուց եւ հիմնական խնդիրներից մեկը արտագաղթն է, որ չլքեն հայրենիքը, որը ցավոք սրտի այսօր եթե այսպես գնաց ել ավելի ահագնանալու եւ եթե Արցախին չմնա Հայաստանի Հանրապետությունում չմնա մեր հայրենիքում, ապա թե վերադարձի իրավունքը, թե մյուս ուրեմն այն իրավունքները, որոնք միջազգային Մեծ է թիվը ընկերներնիկ քաղտողներուն Հայաստանեն դուրս։ Ինչ? Մեծ է թիվը քաղտողներուն։ Կան, բավականին կան եւ այդ ուրեմն գործընթացը ել ավելի հիմա կարող է մի քիչ դանդաղած լինի, բայց Գարժում 2026 թվականին եթե որևէ բան չփոխվեց, ել ավելի արտագաղթողների թիվը կավելանա։ Ցավով եմ ասում սա, բայց սա իրականություն է։ Լավ, խոսենք քիչ աբարաշ տերտի մասին, ուր հասավ այսօր, այսինքն ինչ է գացությունը, սկսակ աշխատելու։ Ուրեմն ուրախությամբ պետք է ասենք, որ ապարաժը արդեն բացվել է, կայքեջը արդեն գործում է։ Եվ նորից վերաբացվել է եւ արդեն կամաց նորից վերագտնում է իր ուրեմն իր հետևորդներին եւ արդեն իսկ այդ հարթակը զբաղեցրել է եւ ապարաժը արդեն որ կայքեջային տարբերակով արդեն գործում է, սա միայն ուրախալի փաստ է եւ ուրեմն թե Արցախի կենտրոնական կոմիտեի թե հոյդաբյուրոյի համատեղ ջանքերով նորից ուրեմն ապարաժը վերագտավ իրեն։ Ինչ լավ, շատ լավ։ Քիչ առաջ ձեր խոսքի մեջ հիշեցիք մշակութային ժառանգության մասին նշում կատարեցիք։ Ես կուզեի հարցնել ցեզի, որ օրինակի համար որքան դժվար է այսօր Արցախի բարբարը, արցախյան գերակուրները, Արցախի քայլերքը, Արցախի տրոշակը, ասոնք առօրյա կյանքի մեջ այո, ամեն վարյան չի գնար ադորմասին խոսի կամ անպայման աշխատանք մտանիլ։ Այսօր դժվար է այդ մշակույթը ընդհանուր արցախյան մշակույթը բաբանելը որքան դժվարացավ եւ ինչ աշխատանքներ գտանիք որպես այդ բոլորը ոչ թե միայն մարդոց մտքերուն հոգիներուն մեջ մնա այլ նաեւ իսկապես այսինքն շարունակվի հնչել խոսին արտահայտվին ասեմ որ տարբեր հասարակական գազագերբություններ որոնք ստեղծված են եւ Հայաստանի մեջ գործում են իրենք այս որոշակի քայլեր կատարում են բայց եթե չկա pedagogan աջակցություն ապա դժվարանում է Հայաստանի Հանրապետության ուրեմն ոչ ընդհանրական մշակութային անհապաղ պաշտպանության գարիք ունեցող ոչ ընդհանրական մշակութային ժառանգության ցանկ է մտցված Արցախյան ոչ ընդհանրական մշակութային ժառանգության ընդամենը երկու ուրեմն չափորոշից մեկը Արցախի բարբարն է եւ մյուսը դա ուրեմն շաթալ գոչվող ուրեմն գուլպայի տեսակի ուրեմն մշակույթն է որը այսօր փորձում են պետական մակարդակով պահպանել մնացածը ցավոք սրտի թե արցախյան գորգագործությունը թե գորգագործական մշակույթը թե ուտե ավանդական ուտեստը թե մյուս կետերը փաստորեն դուրս է մնացել եւ այսօր դրա պաշտպանությամբ զբաղված են մի շարք կազմակերպություններ եւ պետական աջակցություն չկա սա է հիմնական խնդիրը եւ նաեւ ընդհանրապես արցախցիների այդ մշակութային առանձնահատկությունների պահպանությունը քանի գնալով քանի դժվարանում է եւ կարծում եմ որ այս արտագաղթը եթե արտագաղթը չկանգնեցվի ապա ել ավելի դժվարանալու է որովհետեւ եթե չկա մարդ իսկ ոչ ընդհանրական մշակութային ժառանգության անմիջական գրողը մարդն է եթե մարդ չկա ուրեմն չկա նաեւ այս հարցը սա է հիմնական մտահոգիչը եւ ասեմ որ տարբեր հայկի ծրագրեր այդ թվում նաեւ գիտական շրջանակները հիմնականում հասարակական կազմակերպություններ հիմնականում տարբեր ուրեմն ծրագրեր են իրականացում այդ մշակույթը պահպանելու ուրեմն համար բայց դա կանոնակարգման համագարկման խնդիր ունի մարդիկ գործում են անջատ իրարից շատ հաճախ նույն բանը տարբեր կազմակերպություններ անում են իրենց ձևով իրենց ոճով համագարկման խնդիր կա փորձեցինք այդ համագարկումը մեր նպատակն էր որ Արցախի թեմի շուրջ դա այդ ամեն ինչ արվի բայց ցավոք սրտի թեմակալ առաջնորդի կեցվածքի պատճառով այդ ուրեմն գործընթացները այսպես գտնվում են ընդհանրապես այլևս այդ մասին ուրեմն
մարդիկ չեն էլ մտածում, որ թեմի շուրջ ու քանի դեռ առաջնորդը ուրեմն այդպիսի կեցվածք ունի։ Այո։ Շատ լավ, 2025 տարին արդեն հասավ իր ավարտին։ Ինչ էր ձեր նախադեсումներ, ինչ կնախադեսեք 2026 տարվան համար եւ անշուշտ ձեր մաղթանքները ինչ պիտի ելան։ Ասեմ, որ 26 թիվը ավելի դժվար է լինելու թե քաղաքական, թե ընկերային առումով արցախցիների համար, որովհետև նաև Հայաստանում խորհրդարանական ընտրություններ են եւ այդ ընտրությունների հետ կապված ամբողջ հայկական քաղաքական դաշտը կենտրոնացված է լինելու այդ ընտրություններում, այո, նաև դժվար է լինելու շատ հաճախ որոշ հարցեր, որոնք պետք է կատարվեն, կարող է մղվեն երկրորդական պլան։ Իսկ ինչ եմ բարեմաղթում, նախ եւ առաջ բարեմաղթում եմ, որ 2026 թիվը արցախցիների իրավունքների պաշտպանության տարի լինեն, նաև մեր ռազմագերիները վերադառնան եւ տա Աստված, որպեսզի այս մարտահրավերները, որոնք կան Հայաստանի Հանրապետության առջև չեզոքացվեն եւ մենք կարողանանք ճիշտ ուղի բռնել։ Շատ լավ, շնորհակալություն ընկերներնիք, ձեր ժամանակեն տրամադրեցիք մեզի։ Այո, Բարի տարի ձեզ։ Այո, բոլորիդ գալիք նոր տարին շնորհավոր։ Շնորհակալություն։ Սիրելի ունգընտիրներ, մեր զրուցակիցներ Արցախի Հոյիթա կենտրոնական կոմիտեի անդամ ընկեր Լեռնիկ Հովհաննեսյանը։ Կփակենք մեր այսօրվան հաղորդումը ձեր ներողամտությունը ուշացումին եւ խանգարումին համար։ Վաղը ցեզի հետ կլանք սիրելիներ, վաղը իմիջայլոց արդու սմբոր արդու մինչեւ 8:00 վարտանը պիտի ելնա ցեզի հետ, որովհետեւ ես եւ Անտոնին ժամը 9-ին պիտի ուղվինք թեպի ասկաբետեբի դարեցներու դուն սերներ ուրեմն հոնգե պիտի ներկայացնենք մեր հայդակիրը գաղանտ պապուկին հետ վանացայինի գաղանտ պապուկը հոմ պիտելա փոքրիկներուն նվերներ պիտի պաշնենք բավական հետաքրքրական եւ դոնական մտնոլորդով ջող հայդակիրը պիտի լա ուրեմն վաղը ժամը 9-ին ես եւ Անտոնին կտեսնվենք գմիանանք ցեզի սիրելիներ դարեցներու տունեն մինչ այդ ցտեսություն